Ամեն ինչի սկսած էսպես առաջադեմ էին։ Մենք իսկապես նույն ժողովուրդ։ Երբեմն ես էլ եմ դարձել այս տարին, միգուցե իսկապես ինչ-որ փոփոխություններ են եղել, բայց կառավարիչները ասում են, որ դե հերիք եղավ էլի այդ երազանքներով ապրենք։ Ուր արտու, ծովից ծով, բան, չգիտեմ։ Էս ունենք, սթրվեք էս 29800-ն էլ որ չկորցնենք։ Այդ էս սթրվելը դա հենց իմ ասած առաջի կամ միգուցե ոչ առաջի այդ քայլերից։ Դա շատ մտածված քաղաքականություն է, իր ժողովրդի մեջ հակահայկականություն մտցնելով հայերի նկատմամբ։ Այո, այո, ինչ է Ամերիկայում խորհրդային միության նկատմամբ ապելություն չէին Սերբիան։ Տասնյակ տարիներ պատրաստվեց, փորձարկեց, գլխավոր փորձարկում արեց 16 թվին եւ հարմար պահանջեց, երբ որ ամբողջությամբ պատրաստեց, նոր սկսեց։ Բայց ինքը պատրաստվում է, ինքը ձեռները ծալած նստած չէ, եթե Ադրբեջանը ձեռները ծալած նստած է, ինքը ոչինչ չի ասում։ Ուն Ադրբեջանը ոնցպես արեստատին ստեղծվել է, ինձ է վերանալի է։ Տեսնում են, որ դիզետը դա մտածված, ստեղծված, համակարգված, կառավարվող գոյացություն է։ Ինչպես ասում են, նորը լավ մոռացված հինն է, եւ ըստ մեր հյուրի, եթե ուզում ենք նոր ու հզոր Հայաստան, պետք է վերադառնանք մեր լավ ու հզոր հնին, այն է ուրարտական թագավորությանը, որն էլ հենց հանդիսանում է հայկական երազանքի մոդել։ Բարև ձեզ, սա Life Armenia YouTube-ի անալիքն է, եւ մեր հյուրն է ուրարտագետ Սարգիս Այվազյանը, ում եւ սիրով ողջունում եք։ Բարև ձեզ, սիրելի ամուսատեսներ։ Պարոն Այվազյան, մի քիչ բացենք վերանշված ուղերձը։ Ես ինչ վերադարձի կոչ եք անում։ Զարամյակներ, իդեմ։ Տեսեք, մենք շատ հաճախ ենք լսում Տիգրան Մեծի նրա ստեղծած կայսրության այդ ժամանակաշրջանի մասին, շատ հաճախ ափսոսանքով, նաև հպարտության, որ այսպիսի մի ժամանակաշրջան ենք ունեցել, բայց մենք մոռանում ենք նաև արարածան կամ ուրարտական թագավորության շրջանը կամ նաև Վանյան թագավորությունը, այդպես էլ են կոչում, որովհետև կենտրոնը մայրաքաղաքը դա Վան քաղաքներ, որը իրականում ոչ պակաս է զոհեր եւ շատ ավելի երկարատև էր, մի քանի դար տևեց, եւ ուրարտական թագավորությունը փաստորեն հանդեսանում էր երթերություն եւ Ասորստանի մերձավոր արևելյան մյուս երթերության, Ասորստանի հետ ամբողջությամբ տիրապետում էր, տիրում էր տարածաշրջանին եւ ամեն ինչ պատծվում էր այդ Ասորստան ուրարտու հակամարտության շուրջ։ Դա ես որպեսի մեր հանդիսատեսներին ավելի պարզ եւ հասկանալի լինի, ու նրանք ովոր տարիքով են դիհիշեն, ովքեր երիտասարդ են լսած կլինեն, կիմանան, կարդացած կլինեն, այսպես կոչված սառը պատերազմյան ժամանակաշրջանի մասին, եւ ամբողջ աշխարհը բաժանված է պաստորեն երկու ճամբարի, խորհրդային ճամբարի, ուրեմն խորհրդային միության գլխավորությամբ եւ արևմտյան ճամբարի միացյալ նահանգի գլխավորությամբ, եւ ամեն ինչ կարծես աշխարհում պատծվում էր այդ հակամարտության շուրջ, այդ երկու տերությունների, առանց այդ երկու տերությունների իմացության կարծես թե աշխարհում ոչինչ չի կարող։ Ով մեզ հետ չէ, մեզ դեմ է։ Այս սկզբունքները գործում, բացի այդ ոչ մի, այսպես ասած, արժեքավոր կամ ոչ մի նշանակալի իրադարձություն աշխարհում տեղի չունենում առանց այդ երկու տերությունների կամ գոնե նրանցից մեկնում մեկի, ինչպես ասում են, աջակցությամբ կամ թույլատրությամբ։ Այդպիսի մի ժամանակաշրջան էր առաջի հազարամյակի սկիզբը, երբ ձևավորվեց մի կողմից հարավում ասորական կայսրությունը, իսկ հյուսիսում մեր արարածան թագավորությունը կամ ուրարտական թագավորությունը։ Այս տերությունները շատ հաճախ պայքարելով մեկը մյուսի դեմ անմիջապես, բայց շատ հաճախ նաև իրենց պահում էին շատ խելամիտ, եւ միշտ չէ, որ ամեն առիթով չէ, որ հակամարտության մեջ էին մտնում մեկը մյուսի դեմ, շատ հաճախ գերադասելով այլ բուֆերային տերությունների միջոցով պայքարել։ Սա շատ հետաքրքիր է, որովհետև նորից անալոգիայով այսօրվա ժամանակաշրջանը, նույնիսկ այսօր տեսնում եք, ասենք, Միացյալ Նահանգները Ռուսաստանի դեմ պայքարում է Ուկրաինայի միջոցով, եւ ոչ թե անմիջապես, թե պրոքսի պատերազմները։ Այո, պրոքսի պատերազմները, ինչպես
դուք շատ ճիշտ նշեցիք, ամեն մի նորը լավ մոռացվածին է այն ժամանակաշրջանում էր եղել։ Եվ բուֆերային պետություններ են եղել, հատուկ ստեղծել են բուֆերային պետություններ, որպեսզի հակամարտության, մեծ հակամարտության առիթ չտա։ Բայց ինչն է այստեղ մեզ համար ամենակարևորը։ Բայց մենք կներեք, կապ ունենք այսօրվա Հայաստանի։ Ես հենց դա էի ուզում ասել, որ ես ինքս շատ հաճախ, թե իհարկե որպես մասնագետ գիտեմ, որ դա այդպես է, բայց երբեմն զարմանում եմ, ասում եմ, միթե սա մենք ենք եղել, միթե մենք այսպիսի պետություն ենք ունեցել, միթե մենք այսպիսի մտածելակերպ ենք ունեցել, այսպիսի կառավարում ենք ունեցել, որովհետև դա այդպես չի, չի կարող մի երկիր, մի քանի դար անընդհատ լինել երկերություն և շարունակել ուրեմն տիրապետող ուժներ ամբողջ տարածաշրջանում։ Դա պատահական չի լինում, դա պատահականության արդյունք չի կարող լինել, դա շատ լուրջ կազմակերպված, մտածված ներքին և արտաքին քաղաքականության արդյունք է։ Եվ երբ որ իսկապես ուսումնասիրում ես պատմությունը, տեսնում ես մշակույթից, տնտեսությունից, ամեն ինչից սկսած, այսպես առաջադեմ էին, մոդա թելադրող էին, պարզ ասած, և ամեն անգամ զարմանում ես, թե ինչպես են կարողացել մեր ազգը իրեն այսպես դրսևորել։ Միգուցե դա նրանից է գալի, որ այսօր Հայաստանը թողնից վերեն հանդիսատեսները բավական խղճուկ վիճակում է գտնվում, այսօր ասելով նկատի ունեմ վերջի երևի մի հազար տարի առնվազն։ Եվ զարմանալի է, որ սա նույն ազգն է, փաստացի, նույն ժողովուրդն է, բայց ինչպիսի տարբերություն ենք տեսնում նրա վարքի, մտածելակերպի, արժեքային համակարգերի միջև։ Մենք իսկապես նույն ժողովուրդ ենք, բանը։ Երբեմն ես էլ եմ այդ հարցին ստարի, ինձ միգուցե իսկապես ինչ-որ փոփոխություններ են եղել, բայց փաստը մնում է փաստ, որ այն ժամանակ էլ էինք հայ, այս ժամանակ էլ էինք ազգ, այո։ Այդպես է։ Ինչ եղավ մեզ հետ, որ մենք փոխվեցինք կամ դադարեցինք այդ կերպ, հզոր կերպ մտածել։ Գիտեք, դա կարող եմ ասել, քիչ դժվար է ասել ինչ եղավ, բայց դա եղավ աստիճանաբար։ Մի գուցե, գիտեք, այստեղ մի սկզբունք կա, երբ որ մի զիջում անում ես, ինչ-որ մի զիջում, նկատի չունեմ հակառակորդի ընդշնամուն կամ ինչ-որ մի օտարի, ինքդ քեզ մեջ, ինչ-որ մի հարցում գնում ես կոմպրոմիսի, զիջման, մտածելով դե լավ, հա, այս հարցն թող այսպես լինի, ինչ կլինի, դա սկիզբ է դառնում մի պրոցեսի, որ առաջին քայլին, առաջին հետևում է երկրորդը, երրորդը, չորրորդը, այսպես մանր-մանր քայլերով մեկ էլ մի օր արտանում ես եւ տեսնում ես, որ ամբողջությամբ փոխվել ես, պետությունը ամբողջությամբ փոխվել է, մտածելակերպը ամբողջությամբ փոխվել է եւ վերեսացվել փաստորեն բոլորովին այլ մի երկրի, բոլորովին այլ մի ազգի, տվյալ դեպքում ոչ այնքան լավ ուղղությամբ մեզ համար։ Մենք այն ժամանակ թելադրող էինք, բևեր էինք, հա, որոշում էինք կայացնում ռեգիոնում, մեր այդ օրը ժամանակվա աշխարհում։ Հիմա դուք շատ ճիշտ նշեցիք, հա, մենք չենք որոշում կայացնում, փոքրացել ենք, խեղճացել ենք, ինչու՞։ Ավելին ասեմ ձեզ, այսօրվա կառավարիչները ասում են, որ դե հերիք եղավ էլի այդ երազանքներով ապրեք, ուր արտու, ծովից ծով, բան, չգիտեմ, ես ունենք, սթրվեք, կես 29,800-ն էլ որ չկորցնենք։ Այդ սթրվելը, դա հենց իմ ասած առաջի կամ միգուցե ոչ առաջի այդ քայլերից մեկն է։ Բայց դրա մեջ չկա ճիշտ ռացիոնալ բան։ Ոչ, չկա։ Դա շատ ուժով, այսօր դու կարող ես ունենալ նման երազան։ Ռեալիզմը մեկ այլ բան է, բայց նպատակը մեկ այլ բան է։ Ուրիշ բան, վերջիվերջով շատ հեռու չգնանք։ Նույն Ադրբեջանը 30 տարի առաջ պարտվեց։ Ինքը ձեր ասած սնթարվեց իր տեղում, բայց ինքը իր երազանքը պահեց և այդ երազանքը վերածեց գործնական պլանի։ Ինքը 30 տարի քայլ առ քայլ պատրաստում էր և տնտեսապես, և ռազմապես, և դիվանագիտական դաշտում, և վերջիվերջով հասավ իր նպատակին։ Սա է, նա ինքը այնպես չէր, որ 94 թվին կնքեց զինաթաթարը, 95 թվին նորից պատերազմ սկսեց, որովհետև կպարտվեր և ավելի վատ
վիճակում կհայտնվեր։ Այստեղ ռացիոնալիզմը շատ ճիշտ է, պետք է հաշվարկել, որ պահին ինչ քայլ անել, բայց երազանքը, մոդելը, որը անպայման պետք է վերածեն նաև ծրագրի, դա չի կարելի մոռանալ։ Եթե մենք դա մոռանանք ու ոչինչ չանենք, մենք այսօր կսընթրվենք տեղներս, վաները վաղը կանենք, կասենք դե գնանք գլենդելում սընթրվենք, հետո էլ կասենք դե ազգանուններս փոխենք, անգլերեն խոսանք, ինչ ա եղել, ու այդպես կվերանանք ու գնանք եւ ձեզ ասեմ մի բան, այդպես շատ ա եղել, շատ-շատ ազգեր, հենց այդպես էլ վերացել են։ Մենք, որ ասեմ, չենք սիրում մեր հողն ու ջուրը, սուտ կասեմ, որ ասեմ, սիրում ենք, չէ, ճիշտ կասեմ, որովհետև տղեկ կան հազարավոր տղաներ, ովքեր իրենց արյամբ են դա ապացուցել, ու այն ժողովուրդը նույնիսկ, ովքեր որոշակի անտարբեր են կամ խաղաղասեր են, իդեպ դրա մեջ վատ բան չկա, հա, ռազմատենչ մենք երբեք չենք եղել, միլիտարիզմը մեր մեջ չի երբեք եղել, բայց միշտ պաշտպանել ենք, ամենայն դեպս դրա վկայությունները կան, բայց մի տեսակ սենց հեշտ ու հանգիստ կարողանում ենք հող տալ, գյուղ տալ, պատմական Արցախ տալ, հրաժարվել, հանուն ինչ-որ քաղաքական հիմարությունների կամ այսօրեական քաղաքական շահերի, ինչու, պարոն Ալեքսանդր, տեսեք, երբ որ ես վերեցի Ադրբեջանի օրինակը, այդ 30 տարվա իրանց այդ ռևանշիզմի եւ այդ ռևանշին պատրաստելու, դրա մի շատ կարևոր էլեմենտներից մեկն էլ նաև իր ժողովրդին պատրաստելն էր։ Այդ հակահայությունը, այդ Հունգարիայում են հայ Ռամեսաֆարով, այո, կացնահարելու հայ սպայի պատմությունը, հետո դրան հերոսացնում, դա շատ մտածված, մեզ հիմարություն էր թվում, վայրենություն էր թվում, բայց դա այդպես չի։ Դա շատ մտածված քաղաքականություն էր իր ժողովրդի մեջ, հակահայ հակահայկականություն մտցնելով հայերի նկատմամբ, այո, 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 այդպես է, իսկ դուք ինչ էի, ես խոսում էի խորհրդային միության ժամանակաշրջանից, սառը պատերազմից, ինչ է Ամերիկայում խորհրդային միության նկատմամբ մտելություն չէին Սերբանում կամ խորհրդային միությունում Ամերիկայում ամեն ինչի նկատմամբ մտելություն, Սերմանում էին մտելության սերմանելով, մենք ո՞նց ենք մեր արևանների հետ ապրել, այդպես է ամբողջ աշխարհը գործել, ամբողջ աշխարհը այդպես է գործել, եթե դու արևանից նկատմամբ այսպես պայմանական ասած քաղցր քաղաքականություն է ստանում, մտածելակերպ է ստանում, դու վերջի վերջո քուր ես գնում, իսկ վերջի վերջո քու թշնամիները հիմնականում, եթե եղել են, դա քու հարևանն են, ոչ մեկ ասենք հարավային Ամերիկայից չի գալու հարձակվի քո վրա, կամ ոչ մեկ աչք չի գցելու քու երկրի վրա, եթե ինչ-որ մեկը աչք է գցելու քու հարևանն է։ Դե բայց այդպես հարևանություն են անում, այդպես հենց այդպես էլ անում են բոլորը։ Դե հիմա դուք ասում եք վերադառնալ այն ժամանակ, հա, իրար մորթում էին, ով ուժեղ էր նաև, ճիշտ։ Հիմա իսկ ի՞նչ է փոխվել, մարդկությունը 30,000 տարի է մարդը չի փոխվել։ Դե էվոլյուցիա է ապրել մարդկությունը։ Ոչ մի էվոլյուցիա, այս 30,000 տարվա մեջ իրականում փոխվել են միայն տեխնոլոգիաներ, դե պատահական չի, որ ասում են քարե դար, բրոնզե դար, չգիտեմ երկաթե դար, տեխնոլոգիան է փոխվել, մարդու մտածելակերպը, ամեն ինչը։ Տեսեք, ես վերադառնանք ուրարտուի, խոսեցի, որ շատ հաճախ Միացյալ Նահանգներն ու խորհրդային միությունը ոչ թե անմիջապես կոնֆլիկտի մեջ էին մտնում, այլ պրոքսի պատերազմներ էին, Աֆղանստան, Վիետնամ կամ այլ, այսօր էլ նման մի օրինակ Ուկրաինա, եթե Միացյալ Նահանգներ Ռուսաստանի դեմ պայքարում է Ուկրաինայի միջոցով, նման պրոցեսներ էին ընթանում նաև այս ուրարտա ասորական այդ հակամարտության մեջ, նրանք միշտ չէին, որ անմիջապես իրար հետ էին բախվում, պայքարում, ավելի ճիշտ հազվադեպ էր, որ անմիջապես իրար դեմ էին դուրս գալիս, շատ հաճախ պայքարում էին այլ պետությունների միջոցով, իրենց կողմից ստեղծված կոալիցիաների միջոցով, նույնիսկ բուֆերային պետություններ էին ստեղծել, որպեսզի խուսափեն անմիջապես կոնֆլիկտ, սահմանի ամբողջ երկանքով բուֆերային փոքր պետություններ էին, եւ ոչ մեկն էր մտնում այնտեղ, ոչ մյուսը, ոչ մեկն էր փորձում իր ազդեցությունը տարածել, ոչ մյուսը։ Սա ես հիմա ինչի եմ ասում, որ ամեն մի նորը լավ մոռացած հիմն է, այդպես որ դուք ասում եք հիմա փոխվել է, ոչ մի բանը չի փոխվել, դա ինքնախաբեություն է, եթե մենք մտածենք, որ մարդը փոխվել է, մենք կպարտվենք, որովհետև ամենայն դեպս վերջին 30,000 տարվում հաստատապես, միգուցե նաև ավելի հին շրջանից, ընդհանրապես մարդը չի փոխվել։ Էվալյուցիան դա շատ դանդաղ պրոցես է, եւ այնտեղ, չգիտեմ, երևի
100 հազարավոր, միգուցե միլիոնավոր տարիներում։ Այսինքն մենք հիմա պետք է ինչ անենք, նորից մեր արջև դնենք նպատակ լինելու, մորթելու, սպանելու մեր հարևաններին, դառնալու ռեգիոնում հզոր երկիր։ Ես չեմ ուզում ասեմ մորթելու, սպանելու, միշտ չի որ ամեն ինչ չի որ մորթելով ու սպանելով է ընթացել, շատ հաճախ նաև այսպես ասած փափուկ ուժի միջոցով է ընթացել, որը նույնպես լավ մոռացված հին է։ Պարոն Ավազյան, ինչ պետք է անենք մենք, մեր արջև պիտի նպատակ դնենք, թե հարմարվենք։ Այսինքն որն է ուրարտական թակավորության Տիգրան Մեծի, ընդհանրապես Արտաշեսյան տոհմի արքայական այդ մեր հզոր մտածելակերպի, որ մեծ հայք VS այսօրվա լեզվով ասորիկ, հա ասենք, կամ չգիտեմ, այդ մեծերի հետ տալ առնել ռոմեական կայսրության հետ շփվել, մեզ հետ հաշվի նստել, Աքեմենյան կայսրության հետ տալ առնել, էլ չեմ ասում ընկերություն անել, ու այսօր որ ասենք ասես, այդ քեզին ոնց կորոշեն մեծերը Պուտինը, ոնց կորոշին, ի՞նչն է, ի՞նչ անենք։ Ես ձեզ ասեմ, այն ազգը, այն պետությունը, որը իր առաջ խնդիրներ չի դնում և այդ խնդիրների լուծման քաղաքականություն չի իրականացնում, ինքը վերանում, ուղղակի վերանում, կոնֆորմիզմը տանում է վերացման, ակնհայտ է, դա պատմական փաստ է, չգիտեմ, Մեզոամերիկայից մինչև Չինաստան, հեռավոր արևելք, այդպես է, այդպես է։ Ես մի ուրիշ օրինակ բերեմ, չինական մի կայսր կար 14-րդ դարի, 15-րդ նույնիսկ, ով մի հզոր նավատով էր սարքել, ստեղծել, շատ հզոր, ամբողջ հնդկական օվկիանոսը Չինաստանի ենթակայության տակ էր, նրանք հսկայական նավեր էին սարքում, նույնիսկ հասել էին արաբական աշխարհ, ծոցի երկրներ, երբ կայսրը մահացավ և նրան փոխարինեց նրա հաջորդը, հաջորդը որոշեց, որ դե ավենով ծախս է, իշներիս է սա պետք, և այդ նավատորն է վերացրեց։ Եվ ընդամենը այդ իրադարձություններից 50-60 տարի հետո Հնդկական օվկիանոս մտան պորտուգալացիները։ Եվ Պորտուգալիան երկար ժամանակ դարձավ տիրապետող ազգ, նրան հաջորդեց Իսպանիան, հետո էլ Մեծ Բրիտանիան։ Իսկ ինչ կլիներ, եթե չինական նավատորմը այնտեղ լիներ, պորտուգալացիները ուղղակի չէին անցնի, և Անգլիան չէր տիրանա Հնդկաստանը, այդ պատմությունը նման շրջադարձեր կարող է լինել։ Այսինքն ինչ եմ ուզում ասեմ, այս յոլա գնալու քաղաքականությունը ի սկզբանե դատապարտված է պարտության, որովհետև դա նաև հակաբնական, բոլոր էակները մղում են կենաց մահու պայքար, դա դարվինիզմի բնական ընտրության մեխն է, այսինքն միշտ հաղթում է նա, ով ավելի էֆեկտիվ է, ով ավելի ուժեղ է, իսկ թույլերը վերանում է։ Գիտեք ինչն է հետաքրքիր, որ մենք այսենց կարծես թե պետական մակարդակով հրաժարվել ենք այս ամեն ինչից, բայց մեր խոսույթում մենք դա օգտագործում ենք, օրինակ Տիգրան Մեծով հպարտանում ենք, ավելին Հայաստանի գործող կառավարիչը Մյունխենում Ալիևի հետ դեմ դիմաց հանդիպման ժամանակ հիշեց Տիգրան Մեծի ժամանակաշրջանը, բայց որևէ բան, ասենք իրենց օրակարգում չկա այդ Տիգրան Մեծից, և միայն այս կառավարիչը չէ, ժողովրդական պարոն Այվազյան, խորսույթում հատկապես սեղանի շուրջ մի երկու բաժակից հետո մի ուրիշ տեսակ ենք պարտանում, բայց որպես այդպիսի նպատակ, գաղափարախոսություն, ազգային հավաքական մի սենց երազանք չունենք մենք այդ ամեն ինչը, ինչու, ինչ նա խնդիրը։ Դե տեսեք, ես օրինակ որպեսի մեր կապարանոս չհնչի իմ հայտարությունները, շատ հեռու չգնամ, գնամ Միջնադարյան Հայաստան վասպուրականի և ԱՄՆ-ի թագավորությունների շրջան, բարձրաց և արտաքին թագավորությունների շրջան, ինչ եղավ, երբ որ այստեղ հայտնվեցին սելջուկները, մի փոքր դիմադրությունից հետո վասպուրականի թագավորությունը մտածեց ճիշտ ձեզ այն, ինչ որ դուք այսօր ներկայացրեցիք, դե ինչներիս է պետք, եկեք գնանք մտնենք Բյուզանդիայի կազմ, և իշխանական տոհմերը, իշխանները, գյուղերով, բաներով, այսպես ամբողջ հսկայական մի մեծ զանգվածով քոչեցին, գնացին Սեբաստիան, և դատարկվեց ամբողջ վասպուրականը, գրեթե կիսով չափ դատարկվեց, արդյունքում հետագայում դա
կրկնվեց նաև Անի թագավորության շրջանում։ Անին Բյուզանդիային հանձնելու եւ այդպես բյուզանդացիների միջոցով ինչ որ ձեւի պաշտպանվելու եւ այլն։ Օգնեց դա մեզ։ Զրո արդյունք։ Մենք ամեն ինչ կորցրեցինք, դարան գաղթական, դուրս եկան Սևծովից սկսած մինչև Լեհաստան ցավ հայկական գաղթօճակների, որ մինչև հիմա գնում ես դեր հայկական անուններ կրող կամ ուղարկի արմենսկի կրող անուններով բավական մեծ քանակով տարբեր ամրոցներ, քաղաքներ, քաղաքներ կան, բայց հիմա այնտեղ հայությունից մենակ այդ անունն է մնացել, ուրիշ ոչ մի բան։ Սա գիտեք ինչ, սա ֆիզիկական մակարդակով մարդկության մեջ դիզերքի օրենքն է, եթե ուզեք։ Դիզերքը այդպես է, դիզերքը այս աշխարհը ստեղծված չի, որպեսզի մարդկությունը այստեղ գա եւ վայելի։ Սա դրախտը չի, այստեղ դաժան պայքար է գնում, եւ եթե դու հրաժարվում ես պայքարից, անմիջապես, ինչպես ասում են, խաղից դուրս ես մտնում եւ վերանում ես։ Շատերից կարող է դա դուր չգալ, շատերից կուզենայինք ուղարկի այսպես նստել մեր համար հանգիստ եւ վայելել կյանքը, բայց այդպես է, հիմա ուրիշ դիզել գոյություն չունի, այդպես է աշխարհի օրենքն է, կամ դու հարմարվում ես աշխարհի օրենքներին եւ գործում ես ըստ աշխարհում գործող օրենքների, կամ վերանում ես, որովհետեւ դու չես կարող փոխել այն, ինչ որ քեզանից կախված չի, մենք չենք կարող փոխել աշխարհը, մենք կարող ենք շարժվել ճիշտ հետևություն անել, շարժվել աշխարհի օրենքներին։ Մենք այն ժամանակ ինչ էինք պաշտում, ու՞մ էինք պաշտում, մենք այն ժամանակ քրիստոնյա չէինք, հոգևոր այլ արժեհամակարգ ունեինք։ Տեսեք, քրիստոնյա ինչ սրբություններ կային, գուցե ստեղ է խնդիրը, ես սենց բարձրաձայն մտորում եմ, հասկանամ ինչ եղավ մեզ հետ, լավ, հինգ ջիներն են մեր հերն անիծել, չգիտեմ, տեխնոլոգիան մեզ զոմբիացրել, որ սենց թքած ունենք մեր պատմական հողերի վրա։ Կոնֆորմիզմ, ամեն ինչին կոնֆորմիզմ, այսինքն հարմարվողականությունը եւ հասկանից կոմֆորտների ցկած դեմը մեծ ասած ծույլություն, մեծ հաշվով ծույլություն։ Բայց պարոն, ենթադրենք, ծույլ ազգ չեն, մենք իսկապես քարից հաց քամող ազգ ենք, չէ՞։ Չէ, ոնց չէ։ Այդ դա չկներեք, հիմա օրինակները ասեմ ես, որ գնացել ենք հազարում այլ երկիր, ասեք։ Չկա այդպես։ Իվաս Չեխով, բա։ Իսակով, Այվազովսկի, Արշիլ Գորկի, Ռուբեն Մամուլյան, շաբունակ։ Եվ Արշիլ Գորկին որ քարից է հաց քա, չէ, բարի սուղակի իմաստը։ Չէ, դուք խոսում եք, որ մենք մտավոր առումով թե զարգացած մի պատմությունը, դա Իվան Սպանիչ Իսակովի պատմությունն է, իրենք են վկայում։ Սենց հանճարը ուղեղ, որը արդեն գանում մեր պատմական Արցախում գարդեմ, այնտեղ ծնվել է ու ասեմ, ճիշտ եք ասում, բայց հիմա ես ապացուցեմ ձեզ ուղիղ հակառակը։ Չէ, Իսակովը ինչ արեց, հարմարվեց եղած իրավիճակին, գնաց դարավ խորհրդային ադմիրալ, ծովակալ, ծով չունենք։ Դե տեսեք, հիմա ես կարող եմ Իսակովից չխոսալ, Բաղրամյանից խոսալ, հողեր հողումն էին, թեկուս, հա, բայց նրանք չեկան, չմնացին Հայաստանում եւ չփորձեցին պայքարել Հայաստանի համար, թեկուս ավելի փոքր հաջողություններ հասնելով, նրանք հարմարվեցին իրականությանը, որովհետեւ այստեղ ավելի դժվար է մնալ, այստեղ քեզ կարողա ճնշեին, այստեղ քեզ կարողա գլխիդ խփեն, իսկ գուցե այստեղ կարողա դու այդպեսի փարքի չհասնեի, այդը կոչվում է ծուլություն եւ հարմարողական։ Գուցե եղբայրական եւ պրոլետարիատը գերավ մեզ, այսինքն մի պետություն էր, սովետական միություն, դա թողնենք հիմա այդ մարդկանց։ Ես դեզ ուրիշ օրինակ բերեմ, խորհրդային տարիներին մտնում էիր Վրաստան, մի հատ ոչ վրացական անունով գյուղ, շրջան, քաղաք գոյություն չուներ։ Ամբողջ Հայաստանը հոկտեմբերյան, նոյեմբերյան, Ազիզբեկով, չգիտեմ, Կրասնոսեյսկ, չգիտեմ, ինչ ասեսկ, Լենինական, Կիրովական, մի հատ օրինակ բերեք այնտեղ։ Ինչ էր այնտեղ, այնտեղ էսպես էստեղ չէ, որովհետև էստեղ հարմար էր, անունը դնում էր Լենինական, գլուխը շոյում էին, ու քեզ մի երկու ոսկորել երևի գցում էի, ինքս լավ էի զգում, հարմար էի զգում, այ դա է մեզ սպանում, մենք գիտեք նորից կարող է կոպիտ հնչի, բայց հոգնած ազգի տպավորությունը։ Իսկ գուցե նկատել եք այսպիսի բան, այն ինչ որ ասում են հայկական, ամի տեսեք ադելա, դե զզվծրիկ էլի ձեր հայկականով, էլի ուրարտու, էլի Տիգրան մեծ, հիմա վստահ եմ մի քանի հանճարեղ կոմենտեր կգրեն մեր հաղորդման տակ, որ
Սկի Ղարաբաղ չեք կարող պահել, գնացի ասել եք դիգիտալ։ Այ հենց դրա համար չկարողացան պահել։ Ես երբ որ խոսում եմ Ուրարտուից, երբ որ խոսում եմ Հզոր Հայաստանից, ես դա չեմ ասում, որ հենց վաղը դուրս գանք ու կարոցենք, ես ասում եմ դա նպատակ պետք է լինի, եւ այդ նպատակին պետք է հաջորդել ծրագիր։ Այսինքն դու ամեն ինչ անելով, քայլ-քայլ անելով պետք է գնաս նրան, որ դու քո արյալը պետք է մեծացնես, եւ դա միայն ֆիզիկապես չի, որ արյալը ասելով հասկանում, ընդհանրապես քո ազդեցությունը, քո տնտեսությունը, քո ամեն ինչը, դու պետք է քո տեղը աշխարհում գնալով ամրացնես այնտեղ, որտեղ հնարավոր է, այնտեղ, որտեղ ռեալ է։ Ես ռեալիստն արդեն անիրական բաներ չեմ խոսում, եւ վերեցի նույն Ադրբեջանի օրինակը, ինքը ձեռները կշտած զինադատարի 94 տվի հետո նորից չմտավ մարտի մեջ։ Ինքը տասնյակ տարիներ պատրաստվեց, փորձարկեց, գլխավոր փորձարկում արեց 16 տվին, եւ հարմար պահջոկեց, երբ որ ամբողջությամբ պատրաստ էր, նոր սկսեց։ Բայց ինքը պատրաստվում էր, ինքը ձեռները ծալած նստած չէր, եթե Ադրբեջանը ձեռները ծալած նստած լիներ, ինքը ոչինչի չէր ասում, ոչինչի։ Այսինքն, տենց նստելով, աղոթելով, երազելով, գուշակելով խաղաղություն չի լինում, ճիշտ է։ Ոչ մի բան չի լինում, դա միան տանում է վերանալու, որովհետև քո շրջապատը այդպեսին չի։ Եթե մենք ենթադրում ենք, որ եթե մենք այ գնանք, ասենք, ինչպես հայտնի մուլտֆիլմի հերոսներ ասում, ребята, давайте жить дружно, նրանք կարող են ժպտան ասեն, հա, բայց տակից անեն ուրիշ բան։ Այսքան ինչ ամենք դատապարտված ենք հավերժ պայքարի։ Մենք ամբողջ մարդկությունը 70,000 տարի դատապարտ։ Լավ, հիմա մարդիկ ինձ հետ միասին ձեզ հարց են տալի, այս անտեր աշխարհում հնարավոր չի հանգիստ։ Չէ, եթե հնարավոր լիներ, Ադամն ու Եվան դրախտից չէին ակսել։ Երբ որ ակսուեց, ինչ ասեց, սրանից հետո ամեն ինչ կանեք ձեր կարգով։ Այդ հանգիստը վերին Երուսաղեմում, եթե գնանք ընդքի կհանգստանանք, այստեղ այդպես չի, որովհետև մեզանով չի, մենք աշխարհում մենակ մենք չենք։ Եթե մենք, չգիտեմ, Խաղաղօվկիանոսյան ինչ-որ կղզի լինեինք, հազարավոր կիլոմետրեր բոլորից կտրված, ահա մի գուցե ինչ ուզում էինք անենք, ոչ մի բան չանենք, մեզ հետ մի գուցե ոչ մի բան չլիներ, չնայած կասկածում եմ, որովհետև հաստատ մի բան կպատահեր։ Մեր ամբողջ, գիտեք ինչ, ոնց որ հարևանները տանընդհատ ուզենան քեզանից մի բան խլել, մի բան պոկել ու քայլեր անել, դու էլ անընդհատ քարոզներ անես, դե արա։ Ես ձեզ մի ուրիշ օրինակ բերեմ, ռեալ օրինակ, միջանոց մի պատմություն պատմեմ, իրական օրինակ է, ձեր խորհրդային տարիներին, և սա բնորոշ է մեր երկու ազգերին, խոսքը մեր և ադրբեջանցիների մասին է։ Երբ երկու հարևաններ էին, ընդհանուր ցանկապատ ունեին, այսպես կոչված սետկա ասած, այսինքն սյուներ էին և իրեն ցանց էր կաշված, որի տակով կողքով առու էր հոսում, որով որոքում էին հողամասը, և բաժանում էր այս հայ մարդու տնամերձ տարածքը և կողքը ադրբեջանցու։ Ամեն անգամ ջրելուց այս ադրբեջանցին, երբ որ հողը փափկում էր այդ առվով ջրով վսելուց, գիշերով դուրս էր գալի և այդ սյուները բրդում էր, հրում էր առաջ։ Ինչ եք կարծում, երևի մի ես սանցիմետր կամ մի սանցիմետր կարողանար հրել, թե չէ։ Հարևան հայը նկատել էր, կոմցի ծաղով էր վերաբերում, դու ես ինչ անում, ինչ պետք է անես, և մի քանի տարի հետո նկատեց, որ մետրերով առաջ է գնաց։ Այդպես է, իրանք այդպես են, ոչ միայն իրանք, ընդհանրապես, որևէ ընդհանրապես երիտասարդ ազգերը ավելի ակտիվ են, բայց ընդհանրապես բոլոր ազգերն էլ ակտիվ են, որովհետև այն ազգերը, որոնք ակտիվ չեն, նրանք կամ վերացել են, կամ վերացման եզրում են։ Մենք շատ հաճախ գնում ենք Լյուքսեմբուրգը, տեսնում ենք, ասում ենք, դե հա, մենք էլ սենց ապրենք, բայց Լյուքսեմբուրգը ինքն իրանով, ինքը համակարգ չի, ինքը եվրոպական, այդ ընդհանուր ժամանակակից հռոմեական կայսրության, եթե կուզեք ասել, մասը, իսկ ամբողջ Եվրոպան այդպես իրեն չի պահում։ Տեսեք նույն Ուկրաինա, Եվրոպան ներգրաված է այդ ամենի մեջ, ակտիվ պայքարում, զենք է մատակարարում, մասնագետներ է տալիս,
հազար մի տեսակի օգնություն է տալիս, այսինքն պայքարում է Ռուսաստանի դեմ, լավ հասկանալով, որովհետև եթե ինքը չպայքարեց, Ռուսաստանը վաղում իսկ կհայտնվի Լվովում, այն միսոր նորից Բեռլին։ Պարոն Այվազյան, ով է հայը ձեր կարծիքով։ Նախև առաջ ազգ էր, մարդիկ էին, ազգություն էր, եւ ինչպես ասացի, ոչ վերջին այս աշխարհում։ Ինչու էին։ Հիմա մենք եթե վերաբերվում ենք ազգին, մարդին, էլի ենք, մարդ ենք, ազգ ենք, բայց արդեն ըստ երևույթին վերջիններից են։ Եվ վերածող տեսակ են, ցավոք սրտի։ Ինչ անենք, լավ, ինչ պետք է անել ստեղծված իրավիճակում։ Ես արդեն ասացի, մտածելակերպ փոխել։ Մտածելակերպ մի գուցե փոխել, մի գուցե մի փոքր ավելի բան է պետք փոխել, միան մտածելակերպ։ Մի գուցե սովորենք հենց մեր արևանից, ամոթ չի սովորել նաև թշնամիներից։ Այդ ո՞նց է, որ իրանք այդպես հաջող։ Վերջիվերջո մյուս սելջուկները, երբ որ մտան Հայաստան, Հայաստանը հսկայական երկիր էր։ 7 միլիոն բնակչություն էր այս թաշվակների ապրում, այդ Բագրատունյաց մեծ թագավորությունը։ Սելջուկները այդքան չէին։ Այսինքն այստեղ այդ որ հիմա ասում են, դե իրանք մեծ են, մենք փոքր ենք, բայց այն ժամանակ այդպես չէր։ Բա ո՞նց եղավ։ Այդ աշխարհական համակարգը, որ Բագրատունյաց թագավորությունում ստեղծել էր, դա վերջիվերջո բերեց նաև նման հետևանքներ։ Բա ո՞նց եղավ։ Դե, ասում եմ, այդպես եղավ, մտածելակերպը փոխվեց, առեկտրականի մտածելակերպ մտավ մեր մեջ, եւ վերջիվերջո ասացինք, դե ի՞նչ տարբերություն հիմա բանում ենք, թե Կիլիկիայում գնանք, այնտեղ մի համար հայրենիք ստեղծենք, հա, ստեղծեցինք, բայց դա երկար չէր կարելի։ Սերջուկը վանել հասավ։ Դե հենց վանից կոչեցին գնացին այնտեղ, հետո էլ մնացած Հայաստանից։ Բայց այնտեղ էլ վերջիվերջով էլի թուրքերը տիրացան, որովհետև փախնելով, անընդհատ փախնելով, նահանջելով, դու կարող ես լուծել մարտավարական խնդիրներ։ Այսինքն, զգում ես, որ այս պահին վիճակի չես, այդ մեթոդներով ես գործում, դա էլ մարտավարությունն է։ Բայց երբ որ դա դառնում է ստրատեգիա, անընդհատ մենակ փախնել, դե հա, աշխարհը կլոր է, բայց ամեն փախնելուց դու կորցնում ես, թուլանում ես, փոքրանում ես։ Պարոն Այվազյան, տեսեք, տարբեր հյուրեր ենք տարբեր բնագավառների ունենում, ասում են, որ տենց երկար չեն ձգելու, էլի այդ հարևան Արնախում կամ Թումանյանը կասեր բերան նարնոտ մարդակերը, ասում են, օրինակ, ասում են, երկրաշարժերը աստծու պատիժ է, տարբեր մարգարիություններով, հիշատակումներով այդ մասին է վկայվում։ Ավելին ասեմ ձեզ, ասում են, Ադրբեջանը, որ ինչպես արեստատին ստեղծվել է, հենց է վերանայելու է իրար մեջ կիսելու են։ Ինքնա արդարացման, ինքնա հանգստացման խղճուկ փորձ է։ Իսկ մենք մնալու ենք, որտեղ մինչև դա չգիտեմ, որպես պրոպագանդայի տար միգուցե լավ է, արժի օգտագործել, բայց որպես գաղափարախոսություն, որ դրանով պետք է շարժվես, դա ուղղակի իմ ասած ոչինչ չանելը, արդարացնելու սեփական աչքով, արդարացնելու ընդամենը խոսքը։ Այն, որ ես ոչինչ չեմ անում, ճիշտ եմ անում, դա նաև ինչ որտեղ քրիստոնեությունից է գալիս, որովհետև միան քրիստոնությունը չես, մոնոթեիստական կրոնները այդպիսին են, ի տարբերություն ասենք նախկին շատ կրոնների, եթե նաև ներկայիս, նրանք պասիվություն են սերմանում։ Մոն վարի, աղոտ քարա, ուրիշ ոչ մի բան մի արա, քո փոխարեն ինչ որ մի մեծ քերի երկնքում քո մասին կմտածի։ Դե չէ, քրիստոնեությունը։ Դե եթե ես պրիմիտիվացրեցի իհարկե, բայց մեծ հաշուվ դա։ Մեծ հաշուվ դա։ Բա հավատքը։ Դե հավատքը գիտեք ինչ, հավատքը մի բան է, այսօր հանճարեղ մեծ ֆիզիկոսներ, Նոբելյան մրցանակակիրներ հավատացյալներ են, բայց ոչ թե որ կտակարանի այդ տողերին են հավատում, այլ որովհետև տեսնում են, որ դիզերքը դա մտածված, ստեղծված, համակարգված, կառավարվող գոյացություն է, պատահական ստեղծված երևույթ չէ։ Այսինքն հավատը չպետք է լինի կույր։ Կույր հավատքը, գիտեք ինչ, մեկ-մեկ կլինում է, ինչ է քաղաքական գործիչներ, որ ոչ ծրագիր են ներկայացնում,
ոչ ինչ որ իրենց կազմն է ներկայացնում թիմին, ոչ մի բան, ուղղակի ասում են հավատացեք ու վերջ։ Այդ նման տպավորություն է ստեղծում։ Դատարկ մերկ հավատքը դա ոչինչ է, վտանգավոր է նաև։ Երբ որ հավատքը նստած է հաշվարկների, օրինակների, այսինքն փաստերի վրա, դա հազար ուժ։ Դե հենց այդ հզոր ուժի մասին է խոսքը, որտեղ ոգևորականներ եւ հավատացյալներ են եղել, ովքեր առաջնորդել են բանակները։ Առաջնորդել են դա եւ ինչ են հասել այդ բանակները։ Ոգեղոնություն, ոգեղեղություն։ Մենք մի ավարայր գիտենք, այն էլ միջև Սարդարապատ։ Սարդարապատում ներսես մեծ պապ թագավոր։ Դե կներեք էլի, պապ թագավորը եկեղեցու թշնամիներ, ինչ վերաբերվում է թշնամիներ, որովհետև այլակերպվեց ասելիքը այստեղ։ Դե կներեք էլի, եկեղեցին դառնալ էր ամենամեծ հողատերը Հայաստանի։ Դե հա, դրա մասին ուզում եմ ռեֆորմեր ասեմ։ Ես ասեմ, հա։ Ու ինքը այդ ամբողջ այդ ունեցվածքը տիրացել էր, ու մեղմ ասած բանակին ոչինչով չէր օգնում։ Եթե քրմական դասը իրենք իրենց զորքերը ունեին, ակտիվ մասնակցում էին այս ամենին, քրիստոնեությունը քաշվել էր մի կողմ, ասում էր, դա աշխարհիկ բան է, ես գործ չունեմ, ես չգիտեմ, աղոթներով եմ զբաղված։ Այդպես չի։ Իմիջիալես նույն Եվրոպան այդպես չէ մտածում։ Հիշեք խաչակրած արշավանքները։ Դե հա։ Այսինքն նույնիսկ քրիստոնեությունը իրենք ուրիշ կերպ էին մեկնաբանում, ուրիշ ձև էին օգտագործում։ Մենք ուրիշ ձև, իրենք դա օգտագործում էին ակտիվ քաղաքականություն, էքսպանսիա կատարելու համար։ Այսինքն, այդ քրիստոնեության անվան տակ ամբողջ հուսային եւ ամերիկան, հարավային ամերիկան նավաճեցին, որովհետեւ ասում են, սրանք անհավատ են, պետք է հավատքի բերեն։ Այդ նույն բանով շատ գաղութային երկրներ գաղութացրեցին։ Իսկ մենք ինչ էինք անում, մենք օգտագործում էինք քրիստոնեության այն քարոզները, որը մեզ հարմար էր, այսինքն ոչ մի բան մի արա։ Չէ, դե դա արդեն յուրաքանչյուրիս ընտրությունն է, բայց այն որ եկեղեցին առանցքային դերակատարություն ունեցել պետության պահպանման։ Այդ ո՞ր պետության, պահպանված պետություն ունենք մենք։ 1000 տարի է չկա այդ պետությունը։ Չէ։ Այն մնացած 3-րդ դարից քրիստոնեությունը ընդունելուց հետո քանի տարի է հայկական պետականություն գույություն ունեցել։ 200 տարի։ Երբ որ ունեցել են եկեղեցին, դե 1700 տարվա մեջ 200 տարի, մի հատ դուք դեզ այդ հարցը տվեք։ Դե եկեղեցին է մեղավոր։ Չեմ ասում եկեղեցին ամեղավոր, բայց եկեղեցին հայա պահպանում։ Եկեղեցին իր մեջ ուժ չգտավ ինչ որ բան փոխել։ Չէ, կներեք, որտեվ է հիմա էլ են ասում եկեղեցին ինչու չի, ինչ անի այդ ՀԿ-ա եկեղեցին։ Դե շատ որոշում չի կայացնում։ Շատ լավ, շատ լավ, ես էլ դա եմ ասում, եթե ՀԿ-ա ոչ մի բան ի վիճակի չի անել։ Ոնց այսօր, ոնց չէ, նեղն են կնգնում նոր են եկեղեցին։ Ախր չէ էլի, դուք տեսեք, 100 տարի առաջ ՀԿ-ը չէր։ Բայց էլի ոչինչ չարեց։ 200 տարի առաջ է կչեր, էլի ոչինչ չարեց։ Նա, ես չեմ մեղադրում, նա ի վիճակի չի։ Քրիստոնությունը ինքներենով գլոբալ կրոն է։ Գլոբալիստական կրոն է։ Նա ազգային կրոն չէ։ Ինչքան էլ փորձեն ազգայնացնել, նա ազգային չէ իր հիմքով։ Թող չմտածեք, ես եկեղեցու դեմ եմ, ես եկեղեցու դեմ չեմ։ Ես ուղղակի փաստն եմ ասում, որ եկեղեցին ի վիճակի չի, ֆիզիկապես ի վիճակի չի։ Եվ դրա վրա հույս դնել, հույսեր կապել եկեղեցու հետ պետք չէ։ Պարոն Այվազյան, հաղորդման վերջաբանն է, եթե ասելիք ունեք այս մասով, խնդրեմ, ասեք բլից հարցեր են, պիտի այդ բլից հարցերով էլ սահմանափակվեն։ Չնայած իրենք տարողունակ են, եկենք անցնենք բլիցին, ուտեղ, եթե ձեր ասելիքից բաներ կա չեք ավարտել, այդտեղ ձեր ասելիքը ամփոփեք։ Դեմ չեք։ Չէ։ Եվ այսպես, ի՞նչ է ձեզ համար հայրենիքը։ Հայրենիքը նախ եւ առաջ հոգեկերտվածք է։ Այդ հայրենիքում ապրող եւ այդ հայրենիքին կենդանություն տվող մարդկանց սարտերում կամ հոգիներում, ինչպես կուզեք։ Ինչպիսի Հայաստան եք տեսնում 10 տարի անց։ Այնպիսի, ինչպիսին հիմա է, 10 տարում ոչ մի բան հնարավոր չէ փոխել։ Եկեք ռեալիստ լինենք։ Շատ ռեալիստ եք։ Դե ռեալիզմը կամ կա, կամ չկա, շատ ու քիչ չի լինում։ Հայաստանի ղեկավարը դուք եք, առաջին 3 որոշումները որ կկայացնեիք։
առաջին երեք որոշումները։ Դա պետք է մի լավ մտածել այդ նման որոշումներ կայացնելուց առաջ, բայց եթե այսպես ուղղակի սպոնտան ասեմ, նախ փոխեի կադրային քաղաքականությունը։ Երկրորդը կարևոր է նաև պրոպագանդան։ Երրորդը կրթությունը եւ գիտությունը։ Որովհետեւ ժամանակակից աշխարհը ընդհանրապես ես միան այսօր ասեցի արդեն, որ մարդկությունը չի փոխվել, փոխվել են միան տեխնոլոգիաները։ Ու մարդկության պատմությունը դա տեխնոլոգիայի պատմություն է։ Այսօր հանեք տեխնոլոգիան եւ ինֆորմացիան եւ մարդկությունը անմիջապես վերադառնա կարեդար։ Անմիջապես։ Որ դիրքը մարդ պետք է անպայման իր կյանքում կարդա։ Կամ հայը, ոնց գուզեք։ Դե քիչ հարցին երևի չկարողանամ պատասխանել, որովհետև դժվարանում եմ առանձնացնել ինչ որ մեկը։ Երկուսն ասեք, լավ։ Լավ, ասեմ Մոսես Խորենացու հայոց պատմից։ Որն է երջանիկ լինելու ձեր բանաձևը։ Երջանիկ լինելու, երբ որ դու ինքդ հոգու խորքում ունես ինչ-որ նպատակներ ունեցել ես և կարողացել ես հասնել այդ նպատակներին։ Երբ որ դու ինքդ քեզ անիմաստ չես համարում, երբ չես գտնում, երբ որ արդեն տարիք առնում ես, չես գտնում, որ անիմաստ ես ապրել կյանքդ, այլ զգացողությունը չունես, դա երջանկություն։ Աստծուն տեսնեիք, ինչ կասեիք։ Այո։ Երևի կպապանձվեի։ Եվ վերջին հարցը, ինչից եք ամենից շատ վախենում։ Մարդկային հիմարությունից։ Որովհետև հիմա մարդիկ ամենտեղ կան ցավոք սրտի և ամենամեծ վնասը իրենցից է գալիս։ Մենք ոտը գիտեք, ինչն է, որ իրանք չեն գիտակցում։ Շնորհակալություն։ Ինչո՞ւ։ Սա Life Armenia YouTube-յան ալիքներ, ներ հյուրը Ուրարտագետ Սարգիս Այվազյանը։